Բարի երեկո, սիրելի բարեկամներ, կրկին միասին են, կրկին շաբաթ երեկո և մենք կարող ենք Աստծո խոսքի շուրջ հավաքվենք և քննարկենք և էլ ավելի մոտիկից ճանաչենք մեր Տիրոջը։ Ինչ հնարավորություններ ունենք այսօր, ինչպես միշտ ունենալու ենք վարդապետական խոսք, որը զուտ ամիջապես տեքստի վերլուծություն կարվի, կլինի քննարկում շաբաթօրյա դպրոց, որը ամեն եռամսյակ մի թեմայի շուրջ ենք միասին զրուցելու, կլինի և քարոզի խոսք։ Ամեն մեկը դու գիտեք, 10 րոպե, 20 րոպե, առաջինը 10 րոպե միջև, երկրորդը 20 րոպե, երրորդը 20-25-30 րոպե, ոչ ավելի։ Այսինքն ընդհանուր ամենաշատը մեկ ժամ միասին կլինենք։ Ես չեմ վախեցնում, որ այդքան քիչ է, դե ես ուզում եմ, որ շատը չլինի, մեկ ժամը բավական է այդքանը կատարելու համար։ Ուրեմն վարդապետական խոսքը, որը այսօր մենք միասին ուսումնասիրենք, էլի վերաբերվելու է մեղքի պատարագին, որի հետ կապված ձեզ առաջարկում եմ, որ քննարկենք Ուկասի ներողություն եմ խնդրում, Ղևտանցիների գիրք, Ղնամ անկախից բերեց Ուկասը, Ղևտանցիների գիրք, 10-րդ գլուխ, 17-րդ համար։ Ուրեմն այնպես է լինում, որ Ահարոնի որդիները որոշում են Աստծո խոսքին դեմ գնալ և չմանրանամ, թե ինչ է տեղի ունեցել, և նրանք մահանում են, Աստված նրանց կյանքը վերցնում, հենց առաջի օրերը, կարելի ասել, իրենց քահանայության առաջի օրերը զրկում են իրենց կյանքից, որովհետև չեն կատարում այն ինչը, որ պետք է կատարել, չեն տարբերում սուրբի, անսուրբի, մաքուրի և ամաքուրի միջև, և երբ որ չեն կատարում, Աստված թույլ է տալիս, որ նրանց վրա գա մահը բառից բուն իմաստով։ Եվ այդ ժամանակ մեղքի պատարագը, ինչպես որ պետք էր, որ իրենք ճաշակեին, չեն ճաշակել։ Հիշում եք, չէ՞, կար երկու մոտեցում, եթե քահանապետներ մեղանչել կամ ամբողջ համայնքը ժողովքներ մեղանչել, մեղքի պատարագի այրյունը զոհասեղանի մոտ թափելուց բացի թափում էր և սրբարանի ներս վարակույրի վրա դեպի Սուրբ Ծրփոցը, և նրա մարմինը, այսինքն զոհի մարմինը հանվում էր բանակից դուրս և այրվում էր, իսկ երբ որ կատարվել էր մարդու կողմից, այդ սովորական մահկանացու է, որ այդպես ասենք, չէ, նրա մարմինը ուրեմն որոշ մասը ողջակյա ներողություն վառվում էր, այրունը թափում էր միայն զոհասեղանի մոտ, իսկ միսը ճաշակում էր, այդպես մարասեմ, չէ, ուտում էր ինքը քահանան, որը ինքը իրենով կրում էր մեղքը, կրում էր մեղքը, այսինքն մեղքի զոհը ինքը չի մեղ գործել, ուրիշի մեղքը կրում էր, ինքը փոխանցման միջոց էր դառում դեպի Սուրբ Սրբոց, այսինքն բարձր նրանք չէին սրբոց, մինչև սրբարան մտնում էին, չէ, այդ քայլն էր կատարվում, ուրեմն և այդպես է կատարվում, որ Ահարոնի որդկանց մահից հետո, Ահարոնի որդկանց մահից հետո գրված է Մովսեսը մեղքի պատարագի նոխազը 16 համարում, 10-րդ գլխի, զգուշության որոնեց, բայց ահա այրված է Ահարոնի մնացած որդիք և Եղիազարը և Իթամարի վրա բարկանցավ ասելով. Ինչու մեղքի պատարագը սուրբ տեղում չկերաք, այսինքն չէ, որ դա ձեր պարտականությունը, դուք պետք է սուրբ տեղում ուտեիք, բայց մարդկանց մեղքը ով պետք է տաներ դեպի սրբարան, պատկերացնում եք, և շարունակության մեջ մի հատվածը բաց եմ թողնում,
ու կարդում եմ. Եվ Յահվեն այն տվավ ձեզ, որ ժողովքի անօրենությունը վեր առնեք Յահվեի առաջին նրանց համար քավություն անելով։ Այսինքն վերցնում են Յահվեի առաջին տանում եւ այնտեղ քավություն է լինում։ Հետաքրքիր է նրանում ներկայանում, որ քավությունը հենց նույն պահին լինում էր այն մարդու համար, քանը միջնորդ էր դառնում, իսկ վերջնական սրբարանում տեղակայված, այդպես ասենք, սոհասեղանի վրա տեղակայված մեղքերը եւ հանցանքները, անօրենությունները, ինչ որ մեկ օր, որոշված օր, քավության օրը բերվում էր, ամբողջը մաքրվում էր, բերվում էր, դրվում էր արձակման նոխազի վրա, որի մասը մենք հետագայում ելից ծրուս կանենք, որին այդպես են ասում արձակման նոխազ, որը եբրայերենում ազազել, ազազելի նոխազ է կոչվում, եւ այդ ազազելը ինքը իր վրա կրելով տարվում էր առ ու անապատ, ու այնտեղ շատ անգամ տանում էին, գցում էին, բայց սա թողնում ենք մի կողմ, մեղքի, զոհի այդ կարգավիճակը, որ պետք է կատարեն, որ անօրենությունը կրեն, չեն արել։ Եվ հատուկ մի խոսք է այստեղ հնչում, որ մեղքի զոհը ամենասուրբ է, կամ քադոշ քադոշին, եբրայերեն այդպես է հնչում, սուրբ սրբոց, չէ՞, սրբության սրբոց, տարբեր ձևերով ենք ասում։ Քադոշ քադոշին արտահայտությունը մենք շատ տեղերում ենք հանդիպում, օրինակ քահանայապետի իր ճակատի վրա ուներ քադոշ քադոշին, զոհերն էին, որ կոչում էին քադոշ քադոշին, տարբեր այդպիսի զոհաբերություններ կար, օրինակ հացի ընծան, որը որպես ողջակես պետք է լիներ, երկրորդ գլուխը տացի այդտեղ էր կոչվում քադոշ քադոշի, այսինքն կար այդպիսի բաներ, որոնք կոչվում էին քադոշ քադոշի, հանցանքի զոհը, որը պետք է ուսումնասիրենք, դա էլ էր կոչվելու քադոշ քադոշի, այսինքն ամենասուրբ կամ սուրբության սուրբություն, քադոշ կամ էլ քոդեշ քադոշիմ, տարբեր ձևերով է սա ասում, քոդեշ քադոշիմ, ինչ որ է, սիրելի բարեկամ, ուրեմն ինչ ենք հասկանում, մեղքի զոհի գլխավոր քայլերից մեկը, որ չէին արել, Մովսեսը բարկացավ, ու շարունակության մեջ ինչ էր ասում, ահա նրա արյունը սրբարանի մեջ չբերվեցավ, դուք պիտի ուտեիք այն իմ պատվիրածի պես սուրբ տեղը, քանի որ արյունը չէր տարվել, պետք է ուտել, բայց Ահարոնը ասում է, ահա այսօր իրենց մեղքի պատրակն ու ողջակեզ Յահվի առաջի մատուցին ինձ այդպիսի բաներ պատահեցի, եթե այսօր մեղքի պատրակ ուտեի, Յահվի առաջին հաճո կլինի արդյոք։ Մոսեսը լսեց եւ հավանեց, հասկացավ, որ այս հարցում նրանք ճիշտ են։ Ինչ որ է, ուրեմն ինչպես էր կատարվում մեղքի այդ զոհի ձևը, արդեն դուք երևի ավելի մանրամասն տեսակ, ուրեմն կար, որ այրունը ներս էր տարվում, կար, որ սրբարանի մեջ չէր բերվում, չէ՞, այստեղ այդ երկուսը միասին ներկայացվեց ու բացատրվեց, 10-րդ գլուխ 16-ից 20 համարն էր սրանք, ես այս տարբերակում չունեմ հնարավորություն գրելու, ցավալի է, բայց դա իրականություն է, չաթը դրան չի աշխատում։ Այսքանը, սիրելի բարեկամներ, վարդապետական խոսքի հետ կապված։ Մենք ուսումնասիրում ենք սրբարանի և օրենքների բոլոր կետերը փոքր-փոքր հատվածներով, բնականաբար ինչքան հնարավորություններս կհերիքեն։ Իսկ հիմա շաբաթօրյա դպրոցի շրջանակներում մենք պետք է ուսումնասիրենք այս եռամսյակում մեզ առաջարկված եբրայցի գրքի թեմաներից մեկը, եբրայցի գիրք այսպիսի մի հետաքրքիր թեմա է առաջարկում, Հիսուսը հավատարիմ քահանա, սա մի յուրահատուկ թեմա է,
Անկես լինենք ու ուսումնասիրենք դա։ Հիշելով մի բան, որ Սուրբ Սրբոցի մասին, որ երկնային Սուրբ Սրբոց կա, երկնային սրբարան կա, բազմաթիվ տեղերում կա գրված, բայց արի ու տես, շատ քչերն են հավատում, ինչ որ կա։ Այո, շատ քչերն են հավատում, ավելին ասեմ, մի զարմացեք, որ ասում եմ շատ քչերն են հավատում, հավատացյալ Քրիստոնյա հավատացյալ ժողովրդի 90%-ից ավելին չի ընդունում, որ կա երկնքում սրբարան, չի ընդունում։ Բայց չգիտես ինչու ընդունում են, որ կա քահանայապետ։ Եվ հարց է առաջանում, եթե կա քահանայապետ, ինչու չեք հավատում, որ կա սրբարան։ Դա անհասկանալի է։ Մարդիկ ամեն ձևով փորձում են պատճառներ բտնել, որ չհավատան։ Այն դեպքում, որ հայտնության գիրքը ոչ մի անգամ և եվրայեցիս գիրքը ոչ մի անգամ գրում է, օրինակ հայտնություն 11-րդ գլուխ 19 համար, Աստծո տաճարը, որ երկնքում էր, բացվեցավ, և երևացավ Աստծո տապանակը իր տաճարում։ Պատկերացրեք, սա ինչ խայտառակ ինֆորմացիա է տալիս, որ պարզում է այնտեղ ոչ միայն տաճար կար երկնքում, այլ և տապանակն է Աստծո տաճարում։ Ինչ որ է, եթե մենք ընդունում ենք հայտնության գիրք, եբրայեցի գիրք, ապա մենք պետք է ընդունենք, որ Քրիստոսը մեծ քահանայապետ է և գլխավոր համարն է, որովհետև այնպիսի քահանայապետ էր, վայելում ես սուրբ, ամեղ, անարհատ, մեղավորներից ճոկված և երկնքից վեր բարձացած։ Այո, այդպիսի քահանայապետ։ Լավ, եկեք փորձենք հասկանալ, ինչ գործառույթ պետք է իրականացներ քահանայապետը։ Ինչու քահանայապետ։ Ինչու քահանա։ Խոսքը գնում է մեր Տեր Հիսուսի մասին։ Մենք անկեղծ լինենք ու ասենք, որ այսօր երկրի վրա հավատամք չկա, հավատք չկա, որ չունենա քահանա քահանայապետ։ Չկա այդպիսի բան։ Թե հեթանոսական, մեզ համար հեթանոսական, այսինքն այն ինչը, որ մեր հավատքին չի պատկանում, թե քրիստոնեական, նույնպես բազմաթիվ քրիստոնեական ուղղվածություններ ունեն, իրենց քահանաները, քահանապետները։ Եվ հարց է առաջանում, ինչու է այդպես երկրի վրա այդքան շատ քահանաներ, քահանապետներ։ Այն դեպքում, որ մենք գիտենք, որ երկրի վրա այլևս պետք է քահանայապետ չլիներ։ Եվ մենք տեսնում ենք հայտնության գրքում և Դանիելի գրքում, որ քահանայապետի հանդեպ կա հենց քրիստոնյաների կողմից պետք է լինի ոտնձգություն, այսինքն այն մարդիկ, ովքեր Աստծուն հետևող պետք է լինեն, հենց նրանք պետք է ոտնձգություն անեն այդ կոչմանը։ Մենք գիտենք, որ քահանայապետ Սուրբ Գիրքը տալիս է, որ ամենք չեն կարող լինել, բայց արի ու տես, ամենքը ճանկ են անում, որ լինեն։ Սուրբ գիրքը տալիս է հայտնության գիրքը, որ և Դանիելի գիրքը, օրինակ Դանիել 8-րդ գլուխ, 9-րդ համարից մինչև 14-րդ համարը նկարագրված է փոքր եղջյուրը, այդ ոտնձգությունը քահանայապետության այդ գործին։ Եվ փոքր եղջյուրը մենք գիտենք, որ կրոնական ուղղվածության այդպես կոչված պաշտոնապես, երբ որ նայում ենք, կաթոլիկ եկեղեցու ու պատությունն է ներկայացնում։ Բնականաբար ես չեմ փորձում նրանց ասել, որ նրանց մեջ հավատք չկա։ Բնականաբար ես կասեմ, բոլորն են հավատացյալ։ Հավատացյալ լինելը, բայց դա չի նշանակում, որ նրանք ամեն ինչը ճիշտ են անում։ Բնականաբար պետք է ընդունենք, որ այդ նույն հավատացյալ մարդիկ իրենք են ընդունում, որ Հռոմի Պապը և Աստված է երկրի վրա մարմնապես, սա իրենց վարդապետական խոսքերի մեջ է գրված, որ նա քահանայապետ է, բնականաբար նա հավատում է Աստծուն, բայց եթե նույն ժամանակ այդպիսի տիտղոս ունի և հարգանքներով իրենց բոլոր հավատամքների, բայց Սուրբ Գրքի հակառակ են նրան գործում, հարգանքը մնում է հարգանք որպես մարդ, բայց ճշմարտությունը պետք է ասեն, որ նրանք են ոտնձգությունը կատարում և ոչ միայն նրանք։ Երբ որ ոտնձգությունը կատարվում է քահանայապետության վրա, հատուկ ոտնձգությունը, սա պատահական, չպետք է համարեք։
Դանիելը դրա մասին վաղուց ասել է, հայտնությունը նույնպես ասում է, որ այդպիսի ոտնձգություն էր լինել է տիրոջ քահանայապետության հետ կապված։ Հարց. Ինչ է բայց անելու քահանայապետը? Նա դառնում է այն մեկը, որը պետք է լինի միջնորդ։ Քահանայապետը նույնպես կոչում էր քոդեշի, որը ամենասուրբ չէ, սուրբության, սրբության ամենասուրբ բառն է, պետք է անկեղծ լինենք ու ասենք, որ երկրի վրա քահանայապետը, որը կար, նա թերարժեք էր, թերարժեք էր բառից բուն իմաստով, որովհետև Եբրայեցի 7-րդ գլխի մեջ Պողոս առաքյալը ներկասում է, որին ամեն օր պետք չէր ուրիշ քահանայապետերին նման, որ առաջ իր մեղքերի համար պատրաստ մատուցան է, հետո ժողովրդի մեղքերի համար։ Հիմա հարց է ցակում այն քահանայապետերը, որոնք այսօր կան և կրսերին խփում են, որ ասում են, մենք քահանայապետ ենք, նրանք անարատ են, բնականաբար, բայց ինչի են ձգտում։ Այն դեպքում, որ մենք գիտենք, որ այս քահանայապետությունը, որ երկրի վրա դեռ կար, Ահարոնի սերունդի հետ կապված, թերի էր ամեն ինչով, նա պետք է փոխվեր, հիշելով 7-րդ գլխի 16 համարը, որ ոչ թե մարմնավոր պատվիրանքի օրենքի պես եղավ, պատվեր են հայերեն թարգմանը, բայց պատվիրանք բառն է օգտագործված, որ ոչ թե մարմնավոր սարկինես բառն է օգտագործված, սարկսից առաջացած, ենտոլես նամոս բառերն է օգտագործված, որ մարմնավորա պատվերյանքի օրենքի պես եղավ, որ չեղավ, Ահարոնը դրա պես էր, այս մարմնավոր, այսինքն թերի, ինչ որտեղ Պողոս այնպիսի թերության խոսք է նրան վերագրում, այսինքն տկարություն է նկարագրում, տկար, պատկերացնու եք, այո, կար օր պատվիրանքների օրենք, որոնք իրենք իրենցից շատ տկարություն ունեին, Պողոս առաքյալն է, չի զլանում, սա հատուկ շեշտում է, որ պատվիրանի օրենքը, ինչ պատվիրանի, մարմնավոր, տկար բառն է, չեմ ուզում մենք կանգ առնենք, որ շատ անգամ սարկինոս բառը ինքը մեղավորության հետ կապված է օգտագործում, բայց ուղղակի ասենք, որ այս պատվիրանները, որը պատվիրանների օրենքը, չէ, պատվիրանի օրենքը, մարմնավոր պատվիրանի օրենքը, ինքը տկար լինելով հանդերձ պետք է փոխվեր, որտեղ երթումով նոր քայլ էր մտել 7-28-ը, որտեղ օրենքը մարդի է կանգնացնում քահանայապետեր, որ տկարություն ունեին, համ օրենքներ տկար, համ իրանք էին տկար, օրենքը ինչի էր տկարը, որովհետև տկար մարդկանց էր նշանակում, մարմնավոր մարդկանց էր նշանակում, տկարության մեջ լինող մարդկանց էր նշանակում, բայց երթումի խոսքը, որ օրենքից հետո է որդուն, սա արդեն ուրիշ բան է։ Այո, սիրելի բարեկամներ, այդ օրենքը, այդ պատվիրանի օրենքը պետք է փոխվեր, մենք պետք է անկեղծ լինենք, որ ասենք, սրանք այն էին, որ իրենք մարմնավոր էին, տկար էին, մարդ էին կանգնացնում, որոնք իրենք էլ կատարյալ չէին, մարդիկ կատարյալ չէին, զոհաբերություններ էր բերվում, որոնք ոչ մեկին կատարյալ չէին կարող անել, որովհետև անասունների զոհ էր, ոչ ավել, ոչ պակաս, մարդ անասուն, բայց գալիս է երդումը ու Տեր Հիսուսին է ուղարկում տիեզերքը, Աստված ուղարկում է, Աստված ինքը գալիս է, ասեմ ձեզ, հիշեք, նոր զոհաբերությամբ, նոր, որը լրիվ նոր տարբերակով էր, նա չէր կարող սովորական պատարակով գնար երկինք,
Անասունի զոհով չէր կարող երկինք գնալ։ Երկնայինը էլ ավելի սուրբ զոհաբերություն պետք է ընդուներ։ Եթե այդ մեղքի զոհը կոչվում էր ամենասուրբ երկրի համար, այնտեղի համար ոչ մի բան էր դառնում։ Այսինքն, այս երկրի վրայի զոհաբերությունը չէր կարող։ Երկրորդ պահը, որ կուզեի հիշել, Տեր Հիսուսը գալիս է որպես մարդ աստված կամ աստված մարդ, երբ որ մարդիկ ասում են նա մարդ որպես մահացավ, ես չգիտեմ ինչպես բացատրեմ, որ դա խախտում է ամեն ինչ, մարդկային զոհը նա չէր ընդունվում։ Ով է մարդը, որ նրա տկար արյունը պետք լիներ, ինչքան էլ որ Հիսուսը մարդ առավ, միևնույնն նրա արյունը, եթե նա որպես մարդ մահացավ, արյունը այդպիսի արժանիքներ չէր ունենում։ Չէ, մի զարմացեք, որ այդպիսի բան եմ ասում։ Ես չեմ այդ գաղափարի հեղինակը։ Ղուկասի ավետարան, Ղուկասի կողմից գրված է, օրինակ, Գործ քառակելոց 20 գլխի 28 համարում այդպիսի խոսքի գրված. «Առ զգուշ կացեք ձեր անձերին և բոլոր հոտին, որի մեջ Սուրբ Հոգին ձեզ վերակացուներ դրա, որ արածացնեք Աստծո եկեղեցին»։ Ձեռագրեր կա, որ ասում է «Տիրոջ և Աստծո եկեղեցին, Տեր և Աստված», չէ՞, «որ իր արյունով ստացավ»։ Ո՞վ ստացավ։ Աստված ստացավ։ Աստծո եկեղեցի, որ իր արյունով ստացավ, ինքը իր արյունով, ով էր ում եկեղեցին էր Աստծո, Աստված իր արյունով ստացավ։ Այսինքն, երբ որ մենք մտածում ենք իբր թե Աստված չէր կարող մահանալ, դա աբսուրդ է։ Այստեղ հստակ տալիս է Աստծո արյունով։ Աստծո արյունն է թափել, Աստված պետք է մահանար, Աստծո զոհը մենակ կարող էր կատարյալ ձևով ընդունելի լիներ տիեզերքի տաճարի համար, ուրիշ ոչ մի տկարություն ունեցողների արյունը չէր կարող այնտեղ մուտք գործել։ Այսինքն, նախ պետք է դա ընկալեք, որ միայն ու միայն աստվածային արյուն կարող էր լինել մաքրող հատկություն ունենալով, արժեքավոր որ լիներ։ Եվ սա հիշեք, Գործ քառակելոց 20 գլխի 28 համարում է գրված. Աստված իր արյունը ստացավ, իր արյունն է թափել։ Աստծո արյունը, ոչ թե մարդու արյունը, Հիսուսը որպես Աստվածը եղել, որ արյունը թափել է։ Ուրեմն, որպես զոհ Հիսուսը Աստված է եղել, Աստվածային արյունը թափել, իսկ ավելի շուտ արարչայի, արարչագործի արյունը թափել, իսկ որպես քահանայապետ նա նույնպես պետք է Աստված լինի։ Նա սովորական մեկը չէր կարող լինել։ Այո, սովորական մեկը չէր կարող լինել։ Նա Մելքիսեդեկի կարգի պես է, բայց նա մի քահանայապետ պետք է լիներ, որը պարտադիր պետք է լիներ Աստված։ Ինչու? Որովհետև այլ տարբերակ երկնային տաճարը չէր կարող ընդունել։ Եթե Աստված չէ, ով պետք է լինի այնտեղ քահանա, ով կարող է այդ կապը ապահովել, որ նստի և Աստծո գահի, ով կարող է որպես Աստված նստի Աստծո գահի, եթե ոչ նա, որ ինքն էլ Աստված է։ Սա այդպես է նկարագրված Սաղմոս 110-ում, ասում է Տերն ասեց իմ տիրոջը։ Դավիթը այդ ժամանակ ինչ տեր կարող էր ունենալ, ով կարող էր Դավիթի գլխին տեր լինել, որը քահանայապետ էլ դառնար։ Երկրային ոչ մի թագավոր Դավիթի վրա իշխանություն չի ունեցել Սավուղից բացի, հիշեք, բայց Սավուղը, երբ որ հանդգնեց թագավոր լինելով հանդերձ քահանայություն անել, հիշում եք, չէ՞, որ զոհաբերություն արեց, նա կորցրեց թագավորությունը։ Ուրեմն ի՞նչ, այդ տերը չէր կարող Սավուղը լիներ, էլով կարող է նրա գլխին լիներ, Սավուղը արդեն չկա, Սաղմոսը, որ գրվում է, Սավուղը չկա։ Հետագայում Տեր Հիսուսը հարց է տալիս, ասում է, Քրիստոսը ի՞նչ է կարծում, ում որդին է։ Ասում են Դավթի, ասում են, բա ինչպես Դավիթը
հոգով նրան Տեր ասեց։ Պարզում է նա Քրիստոսը պետք է լիներ, որին Դավիթը ճանաչում էր, ասում է. Տերն Յահվեն ասեց իմ տիրոջը, իմ Քրիստոսին, իմ օծյալին, դու քահանայապետ։ Սա չէր կարող այդ ժամանակվա ինչ որ մի քահանայապետ լիներ, ոչ մի ձևի, Ահարոնի սերունդից մեկը չէր կարող Դավթի գլխին Տեր ու Հայր կարգված լիներ։ Սա բացառվում է, և մենք տեսնում ենք, Սավուղը չէր կարող, հանդգնեց թագավոր քահանա խաղալ, կորցրեց թագավորությունը և վիվահարվեց։ Ով կարող է, միայն մեկը կարող է, որը պետք է հետագայում կա որպես և Դավթի արարիչ, գալիս է որպես թագավոր քահանա։ Ուրիշ ոչ մի մարդ չի կարող։ Այս պահին կաթոլիկ եկեղեցու առաջնորդը նույնպես իրան ուզում է ասել. ես թագավոր եմ և քահանայապետ։ Եվ համոզված եմ, որ նա էլ է դիվահարվում։ Չեմ հավատում, որ մեկն ու մեկը, թող ոչ մեկ չնեղանա, Սուրբ Գրքից այդպիսի օրինակ ունենք, այն մեկը, ով որ իրեն թագավոր և քահանայապետ է համարում կամ քահանա է համարում, նա պետք է դիվահարվի։ Աստծո հոգին նրանից հեռանում է։ Ինչքան է նա հավատում է Աստծո, Սաղուղը չէր հավատում Աստծո, այն էլ ինչպես, լավ էլ գիտեր Աստծո մասին, լավ էլ հավատում էր, ամեն ինչ տեղը տեղի, բայց ընտրովի էր ամեն ինչ անում և օգտագործեց այդ պահը, որ ինքը լինի թագավոր քահանայապետ, և ինչ եղավ, դիվահարվեց։ Համոզված ասում եմ ձեզ, համոզված, որ ամենին մեկը, ով ուզում է լինել, եթե ասում է ես թագավոր և քահանա եմ, նա դիվահարվում։ Այո, Աստվածաշունչը, բայց հատուկ ասում է վերջի ժամանակների համար, մարդիկ, հավատացյալները պետք են թագավոր և քահանաներ, սա Աստծո կողմից, բայց ոչ քահանայապետ։ Հայտնության գրքի մեջ, 5-րդ գլխի մեջ, դու կարող եք այդ տողերը գտնել, բայց սա մեզ չի դիվահարում, դիվահարության չի ահասցնում, որտև սա Տերն է ասում, և վայ նրան, ով որ կասի, ես եմ, 5:10 է գրված, Հայտնության 5:10, թագավոր քահանա։ Ինչ կուզեի ասել այսքանով, միայն մեկը կարող է լինել թագավոր քահանա, և սա մեր Տեր Հիսուսն է, որ ինքը կարող է, ուրիշ ոչ մեկը, ու վերջ, որովհետև միայն ինքը կարող է իր արյունով մեզ փրկագնել, որը Աստծո արյուն պետք է լինել, որտեղ մարդու մահկանացու արյունով փրկություն չէր կարող լինել, ոչ մի տկար մարմնի արյուն չէր կարող ընդունել լինել, Տեր Հիսուսը ինքը մարդու մարմին հագավ, և ինչն է հետաքրքիր, հատուկ գրված, որ նա էլ սարկս հագավ, տկարություն ունեցող մարմին հագավ, չեմ ասում, որ ինքը մեղքով էր, ոչ, կավլիցի, հագվածություն, ես մի բան գիտեմ, որ Տերը չի մեղանչել, թե կարող էր մեղանչել, բնականաբար, բայց երբեք չի մեղանչել, որովհետև օրինակ թողես մեզ կատարյալ, բայց և նույն ժամանակ նա Աստծո իր այրունով ներս մտա Սուրբ Սրբոց, երկնային սրբարան և փրկություն բերավ, լինելով հենց ինքն էլ արարիչ Աստված, որպես թագավոր քանա։ Այնպես որ, երբ որ երկրի վրա մեկն ու մեկը փորձում է այդ դիրքը վերցնել, հիշեք, նա կգժվի։ Հիմա կասեք, բա գրված է Մելքիսեդեկի պես, արդյոք Մելքիսեդեկը չպետք է դիվահարվեր։ Այո, սա շատ լուրջ հարց է, մինչև օրս ոչ մեկը չի կարողանում կատարյալ պատասխան տա, թե ով էր այդ Մելքիսեդեկը։ Կա կարծիք, որ Երուսաղեմի թագավորն է, բայց ձեզ ավելի մանրամասն ասում, որ Սաղեմ է գրված, Սաղեմի թագավորն է, ոչ թե Երուսաղեմի։ Սա նուրբ հարց է, որի պատասխանը վերջնական չկա, մարդիկ կան կարծիք կա, որ ինքը Սենն էր, բայց եվ կա այդպիսի հետաքրքիր մոտեցում, որ հենց ինքը Հիսուսն էր, մինչ մարդ դառնալը, ինքը Հիսուսն էր, մինչ մարդ դառնալը։ Եվ ես հավատություն ունեմ, որ մտածեմ, որ այո, կարող է, եւ հենց ինքը Տեր Հիսուսը եկավ, բայց եւ նույն ժամանակ կարող էր, եւ ինքը Սեմն էլ լիներ, բայց դա բացառիկ երևույթ պետք է լիներ, որ
Տերը նրան կարկասն էր այդ տարբերակով, որպեսզի դիվահարություն չունենան, թե չէ ամեն մեկը, որը փորձում են այդ դիրքը վերցնեն, նրանք դիվահարում։ Չկա երկրի վրա ոչ մեկին այդպիսի թույլատրություն, ոչ մեկին։ Ուրեմն ի՞նչ, ով էր այդ Մելքիսեդեկը։ Պատասխանը չունենք վերջնական, բայց Պողոս Առաքյալի մեկնությունը այդպես է տալիս, որ նրա անունը թարգմանում է այդպես 7-րդ գլուխ 2-րդ համար։ Նա առաջ թարգմանում է արդարության թագավոր, հետո Սաղեմի թագավոր, որը խաղաղության թագավոր ու մեկնաբանում է խաղաղության թագավոր։ Մենք գիտենք Եսայա 9-րդ գլխի 6 համարում Հիսուսը կոչվում է խաղաղության իշխան, ու հետո տալիս է այստեղ անհայր, անմայր, առանց ազգահամարի, այսինքն այդտեղ այնպես է տալիս, որ նա մարդ չէր կարող լինել, սեմը ազգահամար ուներ, իսկ Տեր Հիսուսը բնականաբար ազգահամար չուներ մինչև ծնվելը։ Եվ ով էր նա, որ ոչ օրերի սկիզբն էր, ոչ կյանքի վաղճան, եթե ոչ Միկա 5-րդ գլխի 2-րդ համարի այն խոսքերը, որ ասում է. «Օ Հուդայի Բեթլեհեմ, Եփրաթա, դու փոքր էիր, բայց քեզնից մեկը պետք է դուրս գա, որի օրերի սկիզբը չկա»։ Այսինքն մենք տեսնում ենք, որ Պողոս Առաքյալը այդպես է նկարագրում, որ Մելքիսեդեկը, որը առաջուց եղել է, ինքը Տեր Հիսուսն էր, մինչ մարդ լինելը, այդպես է նկարագրում, և ոչ մի բան չուներ, անմահայր էր, անմահայր էր, առանց ազգահամար էր, բայց չեմ փորձի վերջնական խոսքի ձևով ասեմ, որ սա է, որտեղ ոչ մի ձևով բացահայտված չէ, Պողոս Առաքյալի մոտեցումը այդպիսին է։ Մենք մի բան պետք է հիշենք, որ հետո Տեր Հիսուսը էլի հայտնվեց Աբրահամին, հիշում ենք, չէ, երբ որ Սոդոմ Գոմորը պետք է կործանվեր, նորից հանդիպեց։ Այնպես որ հավանականություն կարող է լինել, որ Տեր Հիսուսը մինչ այդ Տեր Մելքիսեդեկ, և հետո էլ պետք է ինքը լինել Մելքիսեդեկ, բայց արդեն որպես մարդ և Աստված Մելքիսեդեկ, այն ժամանակ կատարյալ մարդ չէր, այլ կատարյալ Աստված էր միայն, իսկ հիմա մարդ Աստված։ Չեմ փորձի ավարտել այս մտքով, որ ինքն էր, բայց մի բանը հաստատ գիտեմ, որ Տեր Հիսուսը դառա Մելքիսեդեկի պես, էլ ոչ մեկը իրավունք չունի։ Եվ այդ օրենքը, որ մարմնավոր պատվիրանի օրենք, նա պետք է փոխվեր, որը կապված էր քահանայության հետ, սոհաբերության հետ, որպեսզի գար կատարյալ Աստծո աճուն թափվեր, կատարյալ Աստված լինի։ Այսքանը, սիրելի բարեկամներ, քահանայի հետ կապված։ Ինչ որ է, այսքանը վարդապետական խոսքից հետո շաբաթօրյան դպրոցը, հիշենք, որ Աստծո աճուն է թափվել, և հիմա ձեզ եմ ներկայացնում Քարոզի խոսքը։ Այ Ուրեմն ի՞նչ, այսօր երկրի վրա հետաքրքիր մի, Հայաստան երկրի վրա հետաքրքիր պրոցես է, միշտ նկատում, բոլորս նկատում ենք, խոսքը ինչին է վերաբերվում, հիմա կասը, բայց մինչև այն կարդամ Սուրբ Գրքից մի համար, Մաթեոս 10-րդ գլխին 38 համար. Եվ ով որ չի առնում իր խաչը և իմ ետևից գալիս, նա արժանի չէ ինձ։ Այո, խոսվում է այստեղ խաչի մասին, և այսօր մենք Հայաստանում տեսնում ենք, որ բազմաթիվ խաչեր կա, բազմաթիվ, ամեն գյուղ իր խաչն է դնում։ Ես ինքս լինելով Սիսիանի ծնունդ, Սիսիան ծնունդ ունենալով, ես ձեզ ասեմ, որ Սիսիանը շատ վաղուց կար սարի վրա խաչեր դրված, մեծ խաչեր դրված, շատ վաղուց, և այդ խաչը հարգաժան ծառայողները այնտեղի քառակիլական եկեղեցում ծառայողները դրել էին, որպեսզի բոլոր այլադավաններին վտարեն։ Աստված իրենց օգնական, եթե այդպես ասենք, իսկ ով է այլադավանը, եթե ոչ նա, որ այդ պիսի խաչին պարսումը չի հավատ։ Հետաքրքիր է,
Նրանք ասում են, բայց չէ՞ որ գրված է խաչ, բայց ի՞նչ խաչ։ Խաչ պետք է ամենտեղ շարել։ Այո, այդպես։ Արդյոք ես դրա իրավունք ունեմ։ Եվ սիրելի բարեկամներ, իմ խոսքը սկսեցի այդպես, բայց հիշենք վարդապետական այն խոսքի հիմքը, որ Պողոս Առաքել ասում էր, որ սուտ վարդապետներ կլինեն, որ ներս կմտցնեն կորստյան հարձվածողություններ, ուրանալով այն տիրոջը, որ իրենց գնեց։ Առաջին, երկրորդ Պետրոս, երկրորդ գլխի առաջի համար։ Սիրելի բարեկամ, հիմա հարց է առաջանում։ Ես իրավունք ունեմ այդպիսի խաչեր կառուցել։ Դեռ ավելին, հիմա էլ հարգարժան ինչ որ մի անձնավորություն որոշել է պատրաստել հսկա ոչ թե եկեղեցի, այլ 30 մետրից ավելի Տեր Հիսուսի արձան, ասեմ, թե ինչ ասեմ, չգիտեմ, ինչից է լինելու։ Հիմա հարց է առաջանում, դա կարելի է թե ոչ, այսքան շատ խաչեր։ Գիտեք ինչն է հետաքրքիր, որ նույնիսկ քաղաք Երևանում բնակվելով, որ նայում ենք գիշերը, նայում ենք շատ շենքերի տանիքներին նույնպես խաչերը դրված են։ Ես ինքս որպես քրիստոնյա ոչ մի խնդիր չունեմ, անկեղծ եմ ձեզ ասում, ոչ մի խնդիր չունեմ, երբ որ այդպիսի խաչեր շատ կան։ Ինձ համար հաճելի է, կարելի ասել, արձան է լինի, ինձ համար հաճելի է, որովհետև ես ոչ մի անգամ այդ խաչերին և նույնիսկ արձանին սրբություն, այն իմաստով, որ նրանք պաշտել, չեն պաշտելու, բայց որպես զգացողություն, որ այստեղ կա հավատքի նշույլ, թող լինի։ Բայց խնդիրը նրանում է կայանում, արդյոք մենք պետք է այդպես կառուցենք, արդյոք դրանք ուժ ունեն, արդյոք սա այն խաչն է, որ Հիսուս ասում է, թող մարդը վերցնի։ Արդյոք Տեր Հիսուսը այդ խաչի համար էր ասում, որ ամենք պետք է վերցնեն իրենց խաչը իմ ետևից կամ։ Սա է կարևոր, որ այսօր ես կամենում ձեզ ներկայացնել, որովհետև այո, խաչը կարևոր է, ես ընդունում եմ խաչը, ես չեմ ընդունում ցիցը, ինչպես շատ ուղղվածություններ կան, որ իրենք իրենց համարում են քրիստոնյա, ու ընդունում են, որ ցիցն է եղել, ոչ թե խաչը, այսինքն եղել է փայտ։ Ձեզ ասեմ ավելին, խաչը ես ընդունում եմ, որովհետև գիտականորեն կարող եմ ապացուցել, որ սա խաչ է, խաչմերուկ է ճամփաբաժանների վրա, որը եղել է, բայց չեմ փորձի ավելին չասելով այն միտքը, որ գիտեք, ձեզ ասեմ, Տեր Հիսուսը թե այդպիսի զոհասեղանի վրա եղել, թե այդպիսի, այսինքն ցիս թե խաչ, ինձ դա չի հետաքրքրել, գիտեք ինձ համար որն է կարևոր, որ իմ Տերը, որ Աստված էր, մահացել է փայտի վրա, որպեսզի օրենքի համաձայն անիծյալ դառնա իմ համար և ձեր համար, թե ինչպիսին էր խաչը, թե ցիցը, սա երկրորդական հարց է, բայց ես ընդունում եմ, որ խաչ է։ Եվ երկրորդական հարց համարելուց հետո գալիս եմ նրա, որ այդ խաչը կա, բայց հարց է ծագում, պետք է նրան պաշտեն։ Տեր Հիսուս ասում է, պետք է վերցնի, չի ասում, պետք է պաշտի։ Սուրբ գրքի մեջ մենք ունենք այդպիսի հնարավորություն ուսումնասիրել, արդյոք կա այդպիսի բան ամբողջ նոր կտակարանում, ասեմ ձեզ, Ստավրոս բառը ընդամենը 27 անգամ է օգտագործված ամբողջ նոր կտակարանում, ձեզ ավելին ասեմ, 5 կտակարանի մեջ Ստավրոս բառը ընդհանրապես չի օգտագործում, սա ես վստահաբար ձեզ ասում եմ, որ չի օգտագործում, որովհետև չկա այդպիսի բառ այնտեղ, Ստավրոս, իշեք, Ստավրոս բառը, որ հանկարծ ինչ որ նմանատիպ բառ չգտնեն, ասեն ես Կարենը մասնագետեր համարվում, բայց սկալաս չկա, չկա այդպիսի բառ, որ 5 կտակարանում լինի, բայց Ստավրոսը ասվում է, Տեր Հիսուս ասում է, վերց ամեն մեկը իր խաչը, և ով չի վերցնում իր
Ստավրոսը, Ստավրոն, չէ՞, եւ իմ ետևից գալիս, նա արժանի չէ ինձ։ Ոչ թե տարբեր տեղեր կառուցում, այլ վերցնում։ Ոչ թե այդքան խաչը, ինչպես շատ անգամ լինում է, կամ մարմնի վրա են խաչանում։ Ոչ, ոչ մարմնի վրայի խաչան նկատի ունեցել Հիսուսը։ Ոչ էլ ինչ որ շնություն խաչ, ոչ էլ փուչուրիկ խաչ։ Ոչ, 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 ոչ։ Խոսքը գնացել է, բա ինչի մասին։ Այո, այստեղ բառացի խաչի մասին չի գնացել։ Չէր կարող բառացի խաչի մասին լինել, որտեղ այդպես ինչի նման է, մարդը պետք է մեծ գերանը վերցնի, սահրոմյական հռոմեական մահապատժի ձևերից մեկն էր, օգտագործվում էր, իրենք այդպես էին մարդկանց սպանում, չէ՞։ Հիմա պետք է հիշենք, որ Պողոս Առաքյալը հետագայում օգտագործում է. Ես Քրիստոսի խաչը չեմ ուրանա, չի անարգվի, բայց Քրիստոսի խաչը նկատի չունի ինչ որ փայտը, բնականաբար ոչ, զոհաբերությունը նկատի ունի, Քրիստոսի զոհաբերությունը չի անարգվի։ Այդ խաչը դառավ այն միջոցը, որ պետք է լիներ քաղաքից դուրս, ոչ թե զոհասեղան, հիշեք, Տեր Հիսուսը, որ զոհաբերվեց, նա պետք է քաղաքից դուրս որպես մեղքիզծո, ըստ Պողոսի 13-րդ գլուխ Եբրայեցիս, այրվեր, նրա մարմինը պետք է այրվեր, կամ որպես վզատիկի զո, նրան պետք է ուտեին բառից իմաստով, բայց ոչ նա այն արե, ոչ նա, բայց ինչի՞ հավատու, որ այն խաչը պետք է որպես զոհասեղան համարենք ու զոհասեղանը վերցնենք անդադար մեր վրա կրեն։ Չէ, իսկ երբ որ Տեր Հիսուս ասում է վերցրեք ձեր զոհասեղանը, այդպես ասենք, չէ, ինչ նկատի ունի, այսինքն սիրելի բարեկամ, դա նկատի ունի, որ ով որ իրեն չի համարում դատապարտված մահվան, ինքն էլ Ռոմի կողմից, որովհետև դա ռոմեական մահապատժի ձև էր, ռոմեական մահապատժի ձև էր, ասեմ ձեզ, որ քարկոծում էին Իսրայելում, քարկոծելուց հետո էին հանում ծառից կախում որպես անարգանք, ոչ թե ծառից կախելով էին սպանում, այլ այդպես էին քարկոծելուց հետո էին հանում։ Ինչ որ է, հիմա հարցը նրանում է, որ Տեր Հիսուս ասում է, ով որ իրեն չի համարում, որ պետք է մահանա, մեռած լինի, նա չի կարող, ինձ արժանի չէ, այն էլ Հռոմի կողմից մահացած։ Այսինքն իսրայելցիների համար շատ շատ ցավոտ բան էր, Հռոմի կողմից մենք մեռած համարենք մեզ, այդպեսի նրանք չէին նախանձահույս, էին նրանք ռոմաց ռոմիացիներին չէին սիրում, ինչպես հայերս թուրքերին, բնականաբար, որտեղ տիրապետում էին նրա ցողի վրա, ո՞ս կարելի է սիրել նրանց, ինչը սիրես, երբ որ քո հողը եկել են գրավել են, բնական է, չէ՞։ Եվ այդ հոգեվիճակով նրանք էլ չէին սիրում ռոմացիներին, եւ Հիսուս ասում է, ով որ չընդունի, որ պետք է Ռոմի կողմից մահացած լինի, ասինքն իր խաչը Ռոմի մահապատժի ձևը վերցնի ու իմ ետևից գա, այսինքն դու կռիվ չունես ոչ Ռոմի հետ, ոչ մեկ բանի հետ, դու գալիս ես իմ ետևից ու հետևում ես ինձ որպես մահացած։ Ասում ես, որ երբ որ ասում է Հռոմի կողմից Տեր Հիսուսը մահացավ, դա էլ այդքան չէ, որովհետև հրեաները նրան տվեցին սպանելու, չէ՞։ Այդպես էլ հիմա իրենք, որ պետք է իրենց մահացած համարեին, պետք է համարեին եւ իրենց ազգի մեջ, եւ որպես իսրայելի քաղաքացի Հռոմի կողմից հարցը առաջանում, ինչի համար այդպես ասում Տեր Հիսուսը, որն է նպատակ այն դեպքում, երբ որ Տեր Հիսուսը իր աշակերտներին ուղարկում է ավետարանելու Հռոմի տարածքի
մեջ գտնվող իսրայելի երկրում, այսինքն հռոմի տիրապետության տակ գտնվող, և ասում է, դուք ձեզ այդպես պետք է տիրապետեք, և դուք պետք է գնաք մարդկանց այդպես պատմեք, եթե իր խաչը չառնում ետևից գա ինձ առանջը, հիսա էր պայման, դե Հիսուս ասում է, ուրիշ տարբերակ չունի, դուք պետք է դադարեք այդ հոգեվիճակից, որ դուք ատում եք Հռոմին, որ դուք նողկում եք Հռոմի հանդեպ, որ դուք դեռ կռիվ ունեք որոշ մարդկանց հետ, չէ, հիշեք, որ 18 համարում 10-րդ գլխի այդպես է ասում. «Կուսակալներ թագավորի առաջ կտարվեք իմ պատճառով նրանց և հեթանոսներին վկայություն լինելու համար»։ Դե Հիսուսը չի ասում, չպետք է նրանց քարոզեք, նրանց վկայություն լինեք, բայց ասում է, որ դուք պետք է ինքներդ պատրաստված լինեք, որ նրանց կողմից մեռացեն, որ հանկարծ չնեղվեք, որովհետև դրանից առաջ 10-րդ գլխի մեջ այդպիսի խոսքեր է ասում. «Ահա ես ուղարկում եմ 16 համարից ոշխարների, ինչպես ոշխարներ գայլերի մեջ, ուստի խորագետ եղեք, ինչպես օձերը ողջ, միամիտ, ինչպես աղավները զգույշ կացեք մարդկանցից, որտեղ ձեզ դատաստանի կմատնեն և իրեն ժողովրաների մեջ կծեցեն»։ Ու հետո համ հրեաները, համ Ռոմի կայսրությունը, երկու կողմից էլ խնդիր է, բայց երբ որ մատնեն ձեզ, հոգս մի անեք, ինչպես կամ ինչ կխոսեք, որտեղ նույն ժամ կտրվի ձեզ, ինչ պիտի խոսեք, որտեղ չէ թե դուք եք խոսողը, բայց ձեր հոր հոգին, որ ձեզանում կխոսե, եղբայրը եղբորը մահի կմատնե, և խոսում է Տեր Հիսուսը, որ լինելու է անպայման, թե հալածանքա լինելու այնտեղից, թե այնտեղ, այսինքն Տեր Հիսուս ասում է, դու նախօրոք հիմա պատրաստակամ եղիր, որ դու պետք է մահանաս, որպեսզի հանկարծ չնեղվես, չկորցնես քո բանականությունը, որ իմ ետևից կարողանաս գալ։ Սա կարելի ասել արյան հետևորդների համար շատ վայրի մի բան էր իրացամար, անհասկանալի, չէ՞ որ մենք պետք է հաղթող լինենք, մահը մերը չպետք է, մենք պետք է, իսկ Հիսուս ասում է, հաղթանակը մահի միջոցով պետք է լինի, մինչև դու այստեղ ինքդ քեզ մահացած չհամարես, դու Աստու համար ապրող չես լինի, դու պետք է քեզ այդպես մահացած համար։ Նախ ես սա մեկնաբանեցի, նորից հիմա վերադառնում ենք խաչի, նկատում եք, ոչ մի այլ խաչի իմաստի մասին չի խոսում Տեր Հիսուսը, ավելին ասեմ, մենք գիտենք, որ գործքար ներողություն հռոմեացի գրքի մեջ 6-րդ գրքի մեջ այդպիսի խոսքեր է ասում Պողոս Առաքյալը, հա, կամ չգիտեք, քանիսս 6-ի 3-ից եմ կարդում, որ Հիսուս Քրիստոսով մկրտվեցանք, նրա մահվանը մկրտվեցանք, մկրտությունը նրա հետ հաղվեցանք մահի մեջ, ինչպես Քրիստոս հոր փառքի մեռելների միջից հարություն տվավ, այդպես է մենք կյանքի նորոգության մեջ ման կգանք, որտեղ եթե նրա մահի նմանությունով նրա հետ ընկվեցանք, ապա նրա հարությունով էլ նման կլինենք, այս գիտենալով մեր հին մարդը նրա հետ խաչվեցավ, մեղքի մարմինը խափանվի, որ այլևս չծառայիք մեղքի, ահա թե ինչ է խաչվելը, որ չծառայես մեղքի, մեռացնես մեղքի համար, պետության համար, ամենքի համար, բայց Աստծո համար կենթանի։ Իսկ այսօր ինչ եք տեսնում, բոլոր մարդիկ ապրում են մեղքի համար, բազմաթիվ խաչեր են պատրաստում, եկեղեցիներ են պատրաստում, հրեաշք տեղեր են պատրաստում, կառույց են պատրաստում Տեր Հիսուսի արձան։ Սիրելիներ, մի քանի օր առաջ, երբ որ ինձ հարցրեցին, արդյոք դա կրապաշտություն չէ, ինձ համար ոչ, ես չեմ պաշտում ոչ մի այդպիսի բանի, իմ Տեր Հիսուսից բացի ոչ մեկին և ոչինչի չեմ պաշտում, ինձ համար խնդիր չկա, կա, չկա, ինձ համար ոչ մի բան, մարդը գրքին է պաշտում, բայց ավելին ասեմ, սիրելի բարեկամ, Տեր Հիսուսի հետ խաչվելը կամ խաչը վերցնելը կարևոր է մեզ համար, ոչ թե արտաքին, այլ ներքին, մեռած համար, որ մեր վրա հույսները չդնենք, որ Աստծո հետ հին մարդը մեռած լինի, հին մարդը մինչև մեռած չլինի, նորով չեն կարող քան, իսկ նորով քայլելու ժամանակ ինքներս մեր վրա մահվան վճիռ պետք է կայացրած լինենք, ինչպես 2-րդ Պետրոս, ներողություն, 2-րդ Կորինթացի առաջին գլխի մեջ է գրվում, որ
Երբ որ նեղություններ է լինում, մեր կյանքի հույսը կտրվել էր ութ համարում ասում, հենց ինքներս մեր վրա մահվան վճիռ ունենք, որպիսի մեր անձրի վրա հույս չտնենք, այլ Աստծո վրա, որ մեռնելին հարցունը։ Հիսուսը նույն այդ գավը բառնասում սրելի բարեկամ, որ այդպիսի խաչ մենք կրենք, այսպիսի խաչով մենք խաչվենք Տեր Հիսուսի հետ, որ հին մարդը մահացած լինի և Աստծո համար ապրում։ Իսկ եթե այդպիսին չէ, հազարավոր խաչերով պատիրք ես, ինչպես ես 96 թվականի երկու խաչ էի կրում, մտածելով, որ ավելի եմ մոտենում Աստծուն, երբ որ հասկացա, որ ուղղակի պետք է Հիսուսին ընդունեմ, ամեն ինչ կարգավորվեց։ Խաչերը ես հանեցի, դրեցի հարգանքով, բայց ինչ ներսում պետք է կրենք Հիսուսին, ոչ թե արտաքին, ներսում պետք է կրենք այդ խաչը ու մահացած լինենք։ Այնպես որ որոշ մարկանց համար սա ուղղակի ոչ մի անձնական բան բիզնես է, իսկ մեզ համար, որ Քրիստոսն ենք ճանաչում, այդ հարցը պետք է լուրջ հարց լինի։ Արդյոք ես իմ խաչ կրում եմ, թե ուղղակի բավարարում եմ մի խաչ կրելով, այդ խաչի մասին չէ խոսքը։ Արդյոք իմ մարդը մեռել է, արդյոք ես ինձ համարում եմ մահացած այս երկրի համար, իմ շրջապատի համար, որ մահացածի նման, երբ որ քայլում էր, հիշեք մի կարևոր բան, երբ որ մահապարտին տանում էին դեպի խաչ, խաչի այդ գերանը իր վրա դրած դնում էր, հենց այն պահից, որ նրա վրա մահապատժի վճիռը կա, նրա հետ ով ինչ ուզեր կարող էր անել, նրան կարող էր հայհոյել, կարող էր նրա վրա թքել, ոչ մի վտանգ չկար, դու մարդու չէիր արդեն հայհոյում ու թքում մարդու վրա, որտեղ նա մեռելը ոչինչ չէ։ Այդպես էր համարում Իսրայելի ժողովրդի մեջ այդ ժամանակներում, եթե այդպես է մեռելը ոչինչ չէ, ես եւ դու պետք է մահացած համարվենք, որ ոչ մի բան մեր վրա չազդի, բայց Աստծո հետ պետք է ապրենք, ոչ թե արտաքին խաչեր, այլ ներքին խաչ։ Իսկ ինչ խաչ ես դու կրում, սիրելի բարեկամ, արդյոք խաչվել ես Տեր Հիսուսի հետ, այս հարցը քեզ տանջի, տանջի մի քարճ ժամանակ, մի ամբողջ գիշեր թող տանջվի ամեն մի քրիստոնյան, ու ներժի արտաքին խաչապաշտություն, մենք խաչապաշտենք, մենք Քրիստոսը պաշտենք, որը խաչվել է, որը մեզ էլ է կոչարել խաչվել ու իր հետ ապրել։ Շնորհակալություն, որ հետևում եք, հիշեք, որ արտաքին խաչապաշտությունը մեղք է։ Ես սուրբ մարգարեներ կային այն ժողովքի մեջ, ինչպես ձեր մեջ էլ պիտի սուրբ վարդապետներ լինեն, որ ներս կմցնեն կորստական հարձվածողություններ, ուրանալով այն տիրոջը, որ իրենց գնեց, և իրենց վրա շուտահաս կորուստ կբերեն։ Շատ մարդիկ կհետևեն նրանց կորստյանը, որոնց պատճառով ճշմարտության ճանապարհը կհայհոյվի Աստվածանիքի հետ։ Շնորհակալություն, որ հետևում եք, հաջողություն։